Հրապարակ թերթի տեղեկություններով օգոստոսին մրցույթ կհայտարարվի Լաչինի այլընտրանքային ճանապարհի հայկական հատվածի շինարարության համար։ Տենդերը շահած ընկերությունը կստանձնի 8 կիլոմետրանոց հատվածը կառուցելու աշխատանքները։ Որոշ տեղեկություններով ադրբեջանական կողմն առաջարկել է հայկական հատվածը կառուցել իր միջոցներով, սակայն Փաշինյանը մերժել է, վախենալով հասարակական վերաբերմունքից։ Վերձորում ապրող 50 ընտանիքներին Արցախի իշխանությունները նախատեսում են առաջարկել վերաբնակվել 5 շեն նոր շեն գյուղերում։ Գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով պաշտպանության մասին օրենքի ընդունումից հետո պաշտպանության նախարարությունում փակ խորհրդակցություն է եղել, որի ժամանակ նախարար Սուրեն Պապիկյանն ասել է, որ այսուհետ կաբինետում նստած զինվորական չի լինելու, բոլորը պետք է գնան սահման։ Որոշ պաշտոնյաներ այս փոփոխություններին զուգահեռ չեն պատրաստվում լռել և նախարար Պապիկյանի մոտ որոշել են բարձրաձայնել խնամի ծանոթ բարեկամներին նախարարությունում տեղավորելու գործընթացի մասին։ Մասնավորապես պաշտոնյաները Պապիկյանի հետ զրույցում պնդել են, որ նա ստուգի գրեթե բոլոր վարչությունները, որտեղ պետերն իրենց կանանց են գործի տեղավորել։ Ըստ այդ լուրերի, օրինակ պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի գլխավոր վարչությունում բոլորն իրենց կանանց են գործի ընդունել, զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու վարչությունում Կրկին կանանց ու նաև քենիներին են գործի ընդունել։ Ավելին, գլխավոր շտաբի պետի տեղակալ Առաքել Մարտիկյանի եղբորը ռազմական ոստիկանությունում պետի թիկունքի գծով տեղակալ է նշանակել, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է հունիսի 19-25-ը ԵԽԽՎ նստաշրջանի մասնակցած հայաստանյան պատվիրակությունը եվրոպացի գործընկերներին կուլիսներում 3 առաջարկ է արել, մասնավորապես գերիների վերադարձին վերաբերող։ Սակայն միջազգային գործընկերներն ասել են, որ առարկություններ չունեն, բայց ոչ մի հարցում չեն պաշտպանելու հայկական շահը, քանի դեռ Հայաստանը չի կողմնորոշվել, Եվրոպայի հետ է, թե Ռուսաստանի, գրում է թերթը։ Հետքեյեմ կայքը գրում է պետական եկամուտների կոմիտեն ցանկանում է առանց դատարանի որոշման հասանելիություն ունենալ բանկային գաղտնիք համարվող տեղեկություններին։ Իդրաֆ ՏՄ կայքում տեղադրված նախագծով առաջարկում է փոփոխություններ կատարել բանկային գաղտնիքի մասին եւ ապահովագրության եւ ապահովագրական գործունեության մասին օրենքներում։ Կոմիտեում կարծում են, որ բանկային գաղտնիք պարունակող տեղեկությունները հարկային մարմին կարող են տրամադրվել հաշվի առնելով այն հանգամանքը, որ հարկային մարմինը նույնպես հանդիսանում է գաղտնիք տնօրինող պետական մարմին։ Ներկայորս դրական կարգավորումներով բանկն իր հաճախորդների վերաբերյալ բանկային գաղտնիք կազմող տեղեկությունները հարկային մարմնին տրամադրում է միայն դատարանի որոշման հիման վրա։ Բանկային գաղտնիքի մասին Հայաստանի օրենքի համաձայն հաճախորդի վերաբերյալ բանկային գաղտնիք կազմող տեղեկությունները կարող են հրապարակվել միայն տվյալ հաճախորդի գրավոր կամ դատարանում տրված բանավոր թույլտվությամբ։ Տնտեսվարողներն ու փորձագետներն այս նախագծում խնդրահարույց կետեր են տեսնում, գրում է կայքը։